Շնորհակալություն։ Խոսքս վերաբերում է Գորիսի տարածաշրջանի, նախկին Գորիսին պատկանող համայնքներում եւ Գորիսում այսօր ծանր վիճակում հայտնված զբոսաշրջային կազմակերպություններին, այսինքն հիմնականում հյուրանոցներին եւ հյուրատներին։ Պետք է ասեմ, որ միայն 2018-20 թվականները երկու տարվա մեջ կատարվել է 7 միլիարդ դրամից ավել գումարի չափով ներդրում այս ոլորտում, այսինքն մարդիկ տեսնելով այս ոլորտի զարգացման հեռանկարները, այսպիսի լուրջ ներդրումներ են արել միայն երկու տարվա մեջ, 18-20 թվականներին, որից հետո եղավ համավարակը եւ այս ոլորտը ամբողջովին ճնշվեց, դրանից հետո պատերազմի ընթացքում հյուրանոցները եւ հյուրատները գրեթե բոլորը զբաղված էին տեղահանվածների ընդունելությամբ, նրանց հոգ տանելով նրանց խնդիրները եւ այժմ արդեն գտնվել են բավականին լուրջ ծանր վիճակում։ Մոտ 1 միլիարդ 600 միլիոն դրամի կարգի վարկային միջոցներ կան ներգրաված, որոնք այս պահին նրանք չեն կարում մարել, եւ վտանգ կա, որ այս սեփականատերերը լուրջ խնդիրների առաջ կհայտնվեն եւ այդ սեփականությունը հնարավոր է, որ անցնի բանկերին։ Թեև Սյունիքի հարցերով զբաղվող միջգերատեսչական հանձնաժողովում այս հարցը քննարկվել է եւ ներկայացվել է լուծման, եւ գուցե եւ պետությունը սուբսիդավորի այս վարկային միջոցները, բայց այս պահի դրությամբ արդեն իրենք ծանր վիճակում են եւ ինչ որ հրատապ միջոցներ պետք է ձեռնարկել։ Պետք է ասեմ, որ Սյունիքի վերաբերյալ անընդհատ լրատվամիջոցներում պտտվող խուճապային այս տրամադրությունները ուղղակիորեն հարվածել են այս ոլորտին եւ հարվածում են, եւ կոչ եմ անում նաեւ լրատվամիջոցներին, որպեսզի ուշադիր լինեն եւ նման հայտարարություններ անելուց առաջ նաեւ հաշվի առնեն դրա ծանր հետևանքները։ Կոչ եմ անում, խնդրում եմ եւ առաջարկում եմ Հայաստանի Հանրապետության բոլոր պետական մարմիններին, բոլոր պետական եւ ոչ պետական հիմնարկ ձեռնարկություններին, բոլոր մեր հայրենակիցներին, ովքեր արտագնան իստեր կհրավիրեն, իրենց հանգիստը կկազմակերպեն կամ հնարավորություն կունենան Երևանից բացակայել եւ իրենց, չգիտեմ, հանգստյան օրերը անցկացնել քաղաքից դուրս, կազմակերպեն Գորիս քաղաքում, Գորիս քաղաքի հյուրանոցներում։ Իրականում անվտանգային խնդիրներ չկան, բայց ոչինչ, թող մեր հայրենակիցները Դիլիջանի կամ Ծաղկաձորի փոխարեն երբեմն էլ գնան Սյունիք եւ Սյունիքի հյուրանոցները թող ծառայություններ մատուցեն։ Սրանով սա հայրենասիրական քայլ է, այնպես ինչպես պատերազմի օրերին մեր հայրենակիցներ ամեն ինչ արել են ռազմաճակատի համար, սա էլ տնտեսական ռազմաճակատ է, եւ կոչ եմ անում բոլորին ուղղորդվել դեպի Սյունիք։ Միաժամանակ արդից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել 30 վայրկյան բոլոր հյուրանոցների եւ հյուրատների, սեփականատերերին եւ անձնակազմին պատերազմի օրերին այդքան հոգատար վերաբերմունք դրսեւորելու համար, բոլոր տեղահանվածներին եւ հազարավոր մարդկանց նրանց պահել են, կերակրել են եւ հոգացել են նրանց հոգսերը։ Այսքանը շնորհակալություն։ Սերգեյ Բագրատյան։